Սեդան վերջապես կբացահայտի իր մոր անցյալի այն գաղտնիքը, որը տարիներ շարունակ փոխել է բոլորի կյանքը, թե ճշմարտությունը բացահայտվելուց առաջ ավելի վտանգավոր խաղ է սկսվելու։ Թվում է, հաջորդ սերիայում Սեդան իր մոր հետ կապված բոլոր գաղտնիքները բացահայտելու համար այնպիսի որոշում կկայացնի, որը Մինասին խիստ կզայրացնի։ Մյուս կողմից, Սյուզիի խորհրդավոր անհետացումը բոլորին անհանգստության մեջ կգցի։ Իսկ Մինասը կկասկածի, որ դրա հետևում նախապես ծրագրված դավադրություն է կանգնած։ Հարութն էլ լուռ չի մնա և կփորձի հասնել լուսանկարների հետ կապված գաղտնիքի իրականությանը, ինչը կարող է վտանգել բազմաթիվ թաքնված ճշմարտությունների բացահայտումը։ Իսկ Էլենի հերթական սխալը կարող է վերջնականապես կործանել Նոնայի և Սեդայի միջև մնացած վստահությունը։ Բայց արդյոք իրական ճշմարտությունը վերջապես կբացահայտվի՞։ Թե՞ նոր պայթյունավտանգ իրադարձությունը կրկին ամեն ինչ գլխիվայր շուռ կտա։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, անպայման սեղմեք հավանել, բաժանորդագրվեք մեր ալիքին և միացրեք զանգի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են միայն մեր անձնական կարծիքի վրա և իրական սյուժեն կարող է տարբերվել։